Մանկական ցուցահանդես Universal Venue Art Gallery-ում ներկայացված են Լոս Անջելեսի տարբեր դպրոցների 60-ից ավելի տաղանդավոր երեխաների ստեղծագործություններ։ Սովորում ենք տարբեր ժանրի նկարչություն, գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, նաև երեխաները ազատ ստեղծագործում են։ Մենք ունենք շատ տաղանդավոր երեխաներ, ես շատ ուրախ եմ, որ մեր համայնքում այսքան շնորհալի երեխաներ կան։ Մարիամ Բաղդասարյանը նկարում է վաղ տարիքից, երազում է հայտնի նկարչուհի դառնալ, նաև զբաղվում է հագուստի դիզայնով։ Եթե ուզում ես դիզայն անես մի բան, պետք է դու նախ սկեչ անես և միս Մերին մեզի օգնում է լավ սկեչ անել և ցույց տալ, թե մարդկանց ինչ ենք մենք սիրում և ինչ ենք մտածում։ Մասնագետները պնդում են, ցուցահանդեսը շատ կարևոր է Սփյուռքում ապրող երեխաների համար։ Սա նաև հայկական կերպարվեստի շուրջ համախմբվելու յուրատեսակ փորձ է, հիանալի առիթ ամրապնդելու հայրենիքի հետ հոգևոր և մշակութային կապը։ Բոլորս շատ լավ գիտենք, թե ինչքան կարևոր է արվեստը երեխաների զարգացման համար, և արվեստը կարևոր է ոչ միայն նրանով, թե ով կշարունակի իր կյանքում դրանով զբաղվել, ով չի շարունակի, բայց ստեղծում է ստեղծագործական մտածելակերպ։ Այդ ստեղծագործական մտածելակերպը իրենց ամբողջ կյանքում պետք է լինելու, ամեն ինչի մեջ, լինեն գիտնական, թե լինեն նորարար, ինչով էլ զբաղվեն։ Իրանք հիմա շատ հետաքրքիր նորարար ստեղծագործություն են անում, որը որ մեզ շատ անսպասելի է թվում, մեկ-մեկ ես շատ զարմանում եմ դրանց, ինչ են դրանք ստեղծագործում։ Ապագա նկարիչների աշխատանքները գնահատելու են եկել վաստակաշատ արվեստագետներ։ Նկարիչ Ալեքսանդր Մարուքյանին գրավել են երեխաների պարզ մոտեցումները, որոնց կարիքը երբեմն նաև ինքն ունի։ Եթե նկատում եք, երեխաների մոտ ավելնոտ բան չկա, օրինակ, շատ լակոնիկ, որը որ պրոֆեսիոնալ է այդ էլեմենտը, կոմպոզիցիաները հանճարեղ, մաքուր, գեղեցիկ, գույները պարզ, կոմպոզիցիաները շատ լակոնիկ, հանճարեղ, բոլորը ուղղակի իսկապես սովորելու բան կա։ Ցուցահանդեսի մասնակից բոլոր սկսնակ նկարիչներին հանձնեցին հավաստագրեր, որոնք կհիշեցնեն արվեստի այս յուրահատուկ ստուգատեսին նրանց նշանակալի ավանդի մասին։ Յուրա Վահանյան, Հակոբ Փափազյան, լուրեր։